Մենք նաև ընթերցում ունենք Եբրայեցիներին ուղված նամակ 12-րդ գլուխ 1-ից 14 համարները։ Եկեք միասնաբար նաև տեսնենք, թե Աստված այս հատվածի մեջ ու այս հատվածի միջոցով ինչ ունի մեզ ասելու։ Ուստի մենք էլ, որ շրջապատված ենք վգաների այսչափ բազմությամբ, դեն գցենք ամեն ծանրություն և մեղքը, որ մեզ հեշտությամբ պաշարում է, և համբերությամբ ընթանանք մեր առջև բարձված մրցասպարեզը։ Նայենք հավատի զորագլխին ու այն կատարողին, Հիսուսին, որն իր առջև դրված ուրախության փոխարեն խաչը հանձն առավ և ամոթն արհամարելով Աստծո աթոռի աջ կողմում նստեց։ Ուրեմն նրա մասին մտածեք, ով մեղավորների կողմից իր դեմ այսպիսի հակառակություն գրեց, որպեսզի դուք չհոգնեք ու չհուսահատվեք։ Դուք դեռ արյուն թափելու չափ չեք պատերազմել մեղքին հակառակ կանգնելու և մոռացել եք այն խրատը, որով ձեզ հետ խոսում է իբրև որդիների, որդյագին, Տիրոջ խրատը մի անարգիր և ոչ էլ նրանից հանդիմանվելու ժամանակ վհատվիր, որովհետև Տերն սիրում է, խրատում է, պատժում է ամեն զավակի, որին ընդունում է։ Եթե խրատին համբերեք, Աստված ձեզ հետ իբրև որդիների կվարվի, որ որդու հայրը չի խրատում։ Բայց եթե առանց խրատի մնաք, որին բոլորն են մասնագից, ուրեմն խորթեք և ոչ թե հարազատ որդիներ։ Մենք ևս մեր մարմնավոր հայրերին խրատող ունենալով նրանցից ամաչում էինք, որչափ առավել պետք է հոգիների հորը հնազանդվենք, որ ապրենք։ Որովհետև սրանք մի որոշ ժամանակ ըստ իրենց կամքի էին խրատում, բայց նա մեր օգուտի համար, որպեսզի նրա սրբությանը հաղորդակից լինենք։ Եվ ամեն խրատ տվյալ պահին ուրախություն չի թվում, այլ տրտմություն, սակայն հետո դրանով դաստիարակվածներին արդար խաղաղության պտուղ է տալիս։ Դրա համար ուղղեք թուլացած ձեռքերն ու տգարացած ծնկները և ձեր ոտքերի համար ուղիղ ճանապարհներ շինեք, որպեսզի կաղը չգլորվի, այլ մանավանդ բժշկվի։ Բոլորի հետ հետամուտ եղեք խաղաղության և սրբության, առանց որի ոչ ոք Տիրոջը չի տեսնի։ Ամեն Աստծո խոսքին։ Ներողություն եմ խնդրում, մի փոքր հայտագրից հետո առաջ ընկանք, բայց անպայման կարևոր է, որ այս հատվածը ևս կարդայինք որպես հիմք և պատրաստություն գնալու դեպի Աստծո խոսքը։ Մենք շարունակում ենք մեր քարոզաշարքը և կենտրոնանանք Անգեի մարգարեության այն հատվածին, որ այսօր մեզ բաժին է ընկել։ Եկեք գնանք դեպի Աստծո խոսքը և տեսնենք, թե Աստված այսօրվա պատգամի մեջ ինչ ունի ամեն մեկիս ասելու։ Վերնագրել ենք հնազանդություն և սրբություն և ուզում եմ, որ այս երկու բառերը մեր մտքում բահենք, հնազանդություն և սրբություն, կամ չի և է, որ նշանակում է սրանք համահունչ և միաժամանակ մեր կյանքի մնայուն և շարունակական ընթացքը ապահովող բաներն են, հնազանդություն և սրբություն։ Լսեցեք Աստծո խոսքը, Անգեի մարգարեություն 2-րդ գլուխ 10-ից 19 համարներ։ Դարեի 2-րդ տարվա 9-րդ ամսի 24-ին Տիրոջ խոսքը եղավ Անգեի մարգարեին ասելով. Այսպես է ասում Զորքերի Տերը. Հիմա քահանաներից օրենքի վերաբերյալ ուսուցում խնդրիր ասելով. Եթե մի մարդ սրբացված միս տանի իր հանդերձի քղանցքում և քղանցքով դիպչի հացի կամ ապուրի, գինու կամ յուղի կամ որևէ կերակուրի, միթե դրանք սուրբ կդառնան։ Քահանաները պատասխանեցին և ասացին. ոչ։ Եվ այն ասաց.
Եթե այս ամեն բաներին դիպչեր նա, ով անմաքուր էր, դիպչելով դիակի, դրանք անմաքուր կլինեին, եւ քահանաները պատասխանեցին եւ ասացին. անմաքուր կլինեին։ Եվ անգեն պատասխանեց ու ասաց. նույնպես է այս ժողովուրդը, եւ այսպես է այս ազգնի առաջ, ասում է Տերը, եւ այսպես են նրանց ձեռքի բոլոր գործերը, եւ ինչ որ մատուցեն այնտեղ անմաքուր է։ Ուրեմն, ուշադրություն դարձրեք այս օրից դեպի ետ, երբ դեռ քարը քարի վրա չէր դրված Տիրոջ տաճարում, երբ կարծում էիք, որ 20 պարկ կհավաքեիք, բայց հավաքում էիք 10, եւ երբ կարծում էիք, որ մի այգուց 50 փուրա գինի կստանայիք, բայց ստանում էիք 20։ Ես ձեզ եւ ձեր ձեռքի բոլոր գործերին հարվածեցի խորշակով, դալկությամբ եւ կարկուտով, սակայն դուք դեպի ինձ չդարձաք, ասում է Տերը։ Հիմա ձեր ուշադրությունը դարձրեք այս օրից եւ 9-րդ ամսի 24-րդ օրից առաջ, այսինքն այն օրից, երբ Տիրոջ տաճարի հիմքը դրվեց, ուշադրություն դարձրեք։ Միթե սերմը դեռ ամբարում է եւ որդատունկը թզենին, նռենին եւ ձիթենին պտուղ չենք տվել, այս օրից ի վեր պիտի օրհնեմ ձեզ։ Ամեն Աստծո խոսքին։ Բավական դժվար հատված է եւ բավական ասելիք կա այս հատվածի մեջ ու այս հատվածի միջոցով, բայց այս երկու բառերը հիմք ու հենք են՝ հնազանդություն եւ սրբություն։ Մարգարեական խոսքը գալիս եւ հիշեցնում է ժողովրդին, որ որևէ ծիսակատարություն, որևէ արարողություն, հոգևոր արարողություն, որևիցե ձևով չի կարող փոխարինել, որևիցե ձևով չի կարող լրացնել ու լցնել այն բացը, որ կոչվում է սրբություն, հնազանդություն եւ սրբություն։ Տերը այս ընթացքի մեջ եւ այս օրինակների միջոցով ցույց է տալիս մարգարեի միջոցով, որ սրբության եւ պղծության այս օրինակները, որ տրվեցին, գյուղատնտեսական այս ձախողումների մասին, որ խոսվեց, տաճարի վերականգնումը, որի մասին ակնարկ եղավ, այս բոլորի մեջ ու այս բոլորի միջոցով Տերը ցույց է տալիս, թե ինչ է նշանակում ապրել կյանքը հնազանդության, սրբության եւ օրհնությամբ։ Անգեն իր այս մարգարեական պատգամը հնչեցնում է եւ այս պատգամի մեջ իր առաջին խոսքը ուղղում է քահանաներին։ Տերը հիշեցնում է իր ժողովրդին մի կարևոր ճշմարտություն։ Մենք չենք կարող վայելել Աստծո օրհնությունը։ Մենք չենք կարող Աստծո ներկայությունը վայելել առանց սրբության, առանց հնազանդության, Աստծո գամքին չհնազանդվել։ Աստծո կամքին չհնազանդվել, ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է Աստծո ներկայությունից հեռու մնալ, Աստծունց հեռու մնալ եւ այս անհնազանդության ընթացքի մեջ ապրել ապստամբության, ըմբոստության եւ Աստծուց հեռու կյանքով։ Գիտեք, այս հատվածի մեջ մարգարեական խոսքը մեզ ցույց է տալիս, երբ որ ժողովուրդը վերադարձավ դեպի Տերը, վերականգնվեց նաեւ Աստծո հետ հաղորդակցությունը, բայց Աստծուց հեռու նրանք կորցրել էին ամեն բան։ Այս հատվածի մեջ մենք տեսնում ենք, որ սրբությունը չի փոխանցվում, բայց պղծությունը վարակիչ է։ Այս հատվածի մեջ մենք տեսնում ենք, որ սրբությունը կարելի չէ ձեռք բերել ինչ որ ձևերով ու կերպերով, բայց պղծությունը, անսուրբ կյանքը, ընթացքը, վարվեցողությունը վարակիչ է։ Մարգարեն Աստծուց հրաման է ստանում հարց ուղղել քահանաներին, քանի որ ինչպես Մաղաքիայի գրքում է ասվում, քահանայի շրթունքները պետք է պահեն գիտությունը
եւ ժողովուրդը օրենք պիտի հարցնի նրա բերանից։ Մաղաքիա 2:7։ Քահանաներն էին Աստծո օրենքի մեկնողներ, այնպես չէ։ Եվ ժողովուրդը պարտավոր էր իրենց միջոցով հասկանալ, թե ինչ է սուրբ եւ ինչ է պիղծ կամ անմաքուր։ Ինգդագարանը հստակ օրենքներ եւ պատկերներ էր գծում, թե ինչպես սրբության մեջ մնալ եւ ինչպես հեռու մնալ պղծությունից կամ անմաքրությունից։ Տերը պատվիրում է մարգարեին ուղղել հարցումներ քահանաներին։ Եթե մեկը սուրբ միս է գրում իր հանդերձի քղանցքում, եւ եթե դրանով դիպչի որևէ կերակուրի, արդյոք դրանք կսրբանան։ Պատասխանը ոչ է։ Եթե պղծված մարդը դիպչի, արդյոք դրանք կպղծվեն, պատասխանը այո է։ Սուրբ միսը զոհաբերության այն միսն էր, որը անջատվում էր սովորական օգտագործումից եւ պատկանում էր Աստծուն։ Պղծված մարդը եւ այս հատվածի մեջ եւ բառացի նշանակում է դիակի դպած մարդը։ Խորհրդանշում էր այն մարդուն, ում հոգին կտրված էր կյանքի աղբյուրից կամ Աստծուց։ 14-րդ համարում հատվածը հստակ ասում է, որ նրանց բոլոր ձեռքի գործերը անմաքուր են։ Նրանց բոլոր ձեռքի գործերը անմաքուր են։ Եվ այնտեղ, ինչ որ անում են, այդ այնտեղը վերաբերվում էր տաճարին։ Կարող եք մի պահ երևակայել Աստծո անունով գանչված ժողովուրդը, Աստծո անունով զոհեր է մատուցում եւ ծառայություններ է բերում կիսաքանդ տաճարի մեջ եւ Աստված ասում է, որ ինչ որ այնտեղ անում եք անմաքուր է։ Այս երկխոսությունը քահանաների եւ մարգարեի միջև մեր առջև հստակ պատկեր են գծում։ Սրբությունը ավտոմատ կերպով չի փոխանցվում։ Պղծությունը հեշտությամբ եւ շատ արագորեն վարակիչ է եւ տարածվում է։ Մարգարեն հատուկ կերպով քահանաներին ներգրավեց, որպեսզի ցույց տա ժողովրդի պաշտամունքը չի կարող փոխարինել անհնազանդությանը։ Ժողովուրդը որքան էլ հետևի ծիսագարքերին, պահի գարքերն ու կանոնները չեն կարող համոզումով կամ հանգիստ ապրել, ասելով, որ մենք հնազանդ ենք Աստծուն։ Մեր հայ իրականության մեջ շատ անգամ մենք մեր ժողովրդի մեջ նման արտահայտություններ ենք լսում։ Մեր հայ իրականության մեջ մարդիկ Աստծո անունով փորձում են իրեր եւ իրավիճակներ հոգևոր շեշտադրումով ցույց տալ եւ ի ցույց դնել։ Ամենաբարձ օրինակը չեմ ուզում որևիցե ձևով, որևիցե անուն ձեր մտքում ունենաք, բայց ամենաբարձ օրինակը մարդիկ, ովքեր մեծ գումարներ են վաստակում, ոչ ուղիղ ճանապարհներով, Աստծո համար տներ ու եկեղեցիներ են կառուցում եւ սրբավայրեր եւ կարծում են, թե իրենց այս արարքներով պիտի ցույց տան, որ իրենք Աստծո առաջ ընդունելի են կամ իրենց ընթացքը Աստծո առաջ հնազանդ ընթացք է։ Աստծո գործը ոչ միայն պիտի արվի ճիշտ ձևով, այլ նաև պետք է արվի մաքուր սրտով։ Մենք կարող ենք շատ բաներ անել շատ ճիշտ ձևերով։ Մենք կարող ենք շատ բաներ անել շատ ազնիվ ձևով, ճագերտավոր, բայց Աստված է, որ քննում է սրտերն ու մտքերը։ Պղծությունը կամ անսուրբ ընթացքը մեզ հեռացնում է Աստծուց։ Երբ ժողովուրդը զոհ էր մատուցում Տիրոջ կիսաքանդ տաճարի մեջ, նրանք կարծես փորձում էին իրենց այդ ծառայություններով եւ ծիսագարքերը պահելով ցույց տալ իրենց ընթացքը եւ արդարանալ, որ իրենք իրենց լավագույնն են անում։ Եկեղեցական միջավայրը
Եկեղեցուն մաս կազմելը քեզ չի սրբացնում։ Եկեղեցու մեջ արարողագարքերին մասնակցելը քեզ չի սրբացնում, եթե սիրտդ Աստծուն չես հանձնել։ Տերն ասում է. նույնպես է այս ժողովուրդը եւ այս ազգը իմ առաջ։ Հետաքրքիր է, որ երկրորդ անգամ այս մարգարեական գրքի մեջ Տերը իր ժողովրդին ասում է այս ժողովուրդը, ոչ թե իմ ժողովուրդը, այս ազգը, ոչ թե իմ ազգը։ Նրանք հեռացել էին իրենից եւ դրա համար զրկվել էին Աստծո ժողովուրդ լինելու կոչումից։ Նրանք կարծում էին, որ զոհասեղանին բերած զոհերը կսրբացնեն իրենց եւ կքավեն իրենց անմաքրությունը, որովհետեւ տարիներով անտեսել էին Աստծո տունը եւ իրենց տներն էին կառուցում։ Նրանք կարծում էին, որ ծիսական զոհաբերությունը կփոխարինի հնազանդությանը եւ իրենց վրայից կվերցվի այն անեծքը, որ համաձայն օրենքի գրքի էր։ Եթե հնազանդությամբ գնաս, կօրհնվես, եթե անհնազանդությամբ անեծքի բաժին կլինես։ Ուրիշ խոսքով կարծես այս հատվածը մեզ ասում է. ձեր սուրբ միսը, այսինքն ձեր զոհաբերությունները եւ զոհասեղանը չեն սրբացնելու ձեր հացն ու գինին, ձեր յուղը, ձեր առօրյա գործերը, որովհետև դուք արհամարել եք իմ տունը, ասում է Տերը։ Այդ արհամարանքը պղծել էր ոչ միայն նրանց առօրյան, այլ նաև նրանց հոգևոր ընթացքը եւ զոհաբերությունները։ Քանի դեռ նրանք անտեսում էին Տիրոջ ներկայությունը, ամեն ինչ, որ անում էին, անմաքուր էր։ Եթե նրանց սրտերը մնում էին անմաքրության ու անհնազանդության մեջ, եւ նրանք շարունակում էին դրանով հանդերձ տաճարի մեջ իրենց ծառայությունները բերել, դա նաև ազդում էր հոգևոր արարողագարքերի վրա եւ պղծում էր այն, ինչ որ սուրբ պետք էր համարվեր։ Այս նախազգուշացումը նաև այսօր խիստ կենսական է բենզանից յուրաքանչյուրի համար։ Երկրպագություն, պաշտամունք, Աստծո անունով կատարված գործեր կարող են գեղեցիկ թվալ, բայց եթե կյանքդ մաքրված չէ, սրբված չէ, եթե սիրտդ Աստծուն հանձնված չէ, եթե կյանքիդ մեջ Աստծո ներկայությունը իր մեծությամբ ու բովանդակությամբ, Քրիստոսի բերած փրկությամբ չի դրոշմվել, քո բոլոր գործողություններդ, քո բոլոր մասնակցություններդ ծիսական արարողությունների, պաշտամունքների, արարողակարգերի, նույնիսկ զոհաբերություններդ ինչ տեսքով էլ ուզում են լինի, դրանք ոչ մեկ ձևով քեզ համար օգուտ չեն բերելու։ Ընդհակառակը, քո սրտի, քո մտքի, քո վարմունքի պղծությունը կարող է նաև ազդել ընդհանուր ծառայության վրա։ Երբ մենք զբաղվում ենք որևէ գործով, նույնիսկ Աստծո գործով, պետք է զգուշ լինենք, որ մեր սրտի շարժարիտները, մեր ներսի մարդը նախ սրբված ու մաքրված լինի Աստծո առաջ։ Այսօր շատ խոսվեց երգչախմբից եւ ծառայություններից օրինակի տեսքով։ Եկեղեցում ոչ մի ծրագիր, տեսանելի կամ անտեսանելի ծառայություն, քարոզ, ուսուցում, ուսուցչություն, որևիցե մի ծառայություն չի կարող փոխարինել քո հնազանդությանը։ Ուրիշ խոսքով, կարևոր սկզբունք կա հավատքի կյանքում, որ պետք է հիշեցնել նաև այսօր։ Նախ լինել եւ հետո անել։ Մենք կանչված ենք մեր հոգևոր հավատքի կյանքում նախ լինել Աստծո հետ, նախ մոտենալ նրան, ճանաչել նրան, արժանանալ նրա ողորմությանը, շնորհին, փրկության շնորհին, որից հետո կարող ենք ապրել, արարել, գործել, վարվել, ծառայել այդ շնորհի համաձայն։ Նախ լինել եւ հետո անել։ Եթե Տիրոջ ներկայությունը չլինի մեր մեջ եւ մեզ հետ, մեր բոլոր ծառայությունները դառնում են դատարկ ծիսականություն, արարողություն։ Հայկական խոսք կա, որ
աղոթքդ առաստաղից վեր չի բարձրանում։ Բայց երբ սիրտդ մաքրված է, Քրիստոսի արյունով սրբագործված, ապա ինչ գործ որ անես, հավատքով ու սիրով, ինչ որ գործ անես, Աստծո անունով, դա հաճելի զոհ կլինի Աստծո առաջ։ Հին Գտակարանը դատապարտում էր արտաքին, դեսանելի եւ մակերեսային զոհաբերությունները անհնազանդ սրտով։ Սրբությունը չի փոխանցվում մեզ միջավայրից, այն ծնվում է Աստծո հետ անմիջական հաղորդակցության արդյունքում, աղոթքի, խոստովանության, Աստծուն կյանքդ նվիրելու միջոցով։ Աստված տեսնում է ծածուկը եւ վարձահատույց լինում այդ ծածուկի համար։ Սրբությունը քո անձնական պատասխանատվությունն է եւ այն տրվում է Աստծո հետ մեր հաղորդակցության արդյունքում։ Եթե չկա սրբություն, չկա նաև օրհնություն։ Եթե չկա սրբություն, չկա նաև պտղաբերություն։ Դրա համար հատվածն ասում է. խորեցեք այդ օրվանից առաջ, նայեցեք, երբ որ Տիրոջ ներկայությունը, այսինքն Տիրոջ տունը կանգնած չէր, նայեցեք ձեր ընթացքին, նայեցեք ձեր կյանքին։ Ինչ որ ակնկալում էիք ցանելու եւ ստանալու, շատ քիչ էիք հավաքում։ Ինչ որ ակնկալում էիք ունենալու եւ ամբարելու, շատ ավելի քիչ էիք ունենում։ Խորեցեք, ասում է հատվածը։ Այս մարգարեական գրքի մեջ գիտեք արդեն որ երրորդ անգամն է։ Մարգարեն հրավիրում է, որբեսի ժողովուրդը անդրադառնա։ Սրանից առաջ ասում էր խորեցեք ձեր ճանապարհների վրա, առաջի գլուխ 5-րդ համար, 7-րդ համար։ Այստեղ մի քանի անգամներ ասում է խորեցեք, որ նշանակում է ձեր սիրտը դրեք։ Եվ երբ որ բառացիորեն այս բառագաբակցությունն ենք վերցնում, սա մեկ բան է նշանակում։ Աստծո առաջ քննեցեք ձեր կյանքը։ Աստծո առաջ նայեցեք ինքներդ ձեզ, նայեցեք ձեր ընթացքին եւ փորձեցեք ձեր ընթացքի մեջ պետք եղած դասերը քաղել։ Երբ ժողովուրդը անտեսեց Տիրոջ տունը, այսինքն Տիրոջ ներկայությունը, երկիրը անպտուղ եղավ։ Աստված ինքն է պատասխանատու եւ ինքը հայտարարում է. ես արեցի դա։ Եվ երբեմն եւ շատ հաճախ Հին Գտակարանում եւ մանավանդ մարգարեական գրքերի մեջ եւ փոքր մարգարեների գրքում սա ենք տեսնում։ Աստված շատ հաճախ դատապարտում եւ դատաստան է տեսնում իր ժողովրդի հետ մեկ նպատակով, որբեսի ժողովուրդը դառնա դեպի իրեն, գա դեպի իրեն։ Երբ ժողովուրդը անտեսեց Տիրոջ տունը, երկիրը անպտուղ մնաց։ Ես հարվածեցի, ես արեցի, դա ասում է խոսքը, եւ նպատակը մեկն է, որբեսի Աստծո զավակները խրատվելով, զղջումով գան դեպի իրեն։ Սրբությունը ոչինչ չի տալիս անհնազանդ մարդուն, իսկ անհնազանդությունը պղծում է նույնիսկ զոհաբերությունը։ Աստված օգտագործեց այդ ձախողումները, որբեսի ցույց տա հոգևոր վիճակը մարդկանց, որպես հոգևոր հայլի, որպեսի ժողովուրդը կանգնի Աստծո առաջ եւ տեսնի իրերն ու իրավիճակները Աստծո աչքերով։ Այնինչ չաճեց դաշտում, ցույց է տալիս, թե հոգևոր կյանքում ինչպիսի անպտղություն եւ երաշտ է տիրում։ Այնինչ տեսանելի չէր եւ կարելի չէր հավաքել դաշտից, ցույց էր տալիս մարդկանց հավատքի կյանքից ներս եղող անպտղությունը։ Երբեմն մենք տեսնում ենք, որ մեր եկեղեցական ծառայությունները չեն տալիս պետք եղած արդյունքը եւ փնտրում ենք մեղավորներ, փնտրում ենք պատճառներ։ Խնդիրը կազմակերպչականը չի։ Խնդիրը հոգևոր է, երբ Աստծո տան ծառայությունն ու գործը երկրորդ պլան է մղվում, Աստծո օրհնությունը նույնպես հետ է քաշվում։ Երբ Աստծո տան գործը եւ Աստծուն կարևորելը երկրորդ պլան է մղվում մեր անհատական ու անձնական կյանքից,
Տիրող հոր խրատ է։ Նա թույլ է տալիս ցրտահարություն, կարկուտ, երաշտ, որբեսի մեր սրտերը սթափվեն։ Մենք նորից արթնանանք եւ փնտրենք ու փափագենք իր ներկայությունը։ Երբ մենք չենք հոգում Աստծո տան, եկեղեցու, մեր հոգևոր կյանքի ու միասնության մասին, Տերը շատ անգամ թույլ է տալիս, որ մեր կատարած գործերը տեսանելի արդյունք չունենան ու չպտղաբերեն։ Եվ սա հիշեցում, որ առանց նրա առաջնորդության, ներկայության, անմիջական ներգրավվածության մեր բոլոր գործերը պարապ են ու դատարկ։ Բայց նայեցեք ինչպես է վերջանում այս հատվածը։ Աստծո խոսքն ասում է, որ խորեցեք ետ նայելով, բայց նաև խորեցեք առաջ նայելով։ Երբ որ հնազանդությունը եղավ, երբ որ ժողովուրդը հնազանդությամբ Աստծո առաջ եկավ եւ փնտրեց, փափագեց Աստծո կամքը իրականացնել, Աստված խոստում է տալիս. այս օրվանից ես ձեզ կօրհնեմ։ Այս խոստումը պտղի հետ կապված չէր կամ պտղաբերության հետ, այլ հնազանդության հետ։ Այս խոստումը պտղի հետ կապված չէր, այլ հնազանդության հետ, որով Տերը ցույց է տալիս, որ հնազանդությունն է, որ բերում է սրբություն եւ օրհնություն մեր կյանքում։ 19-րդ համարն ասում է. սերմը դեռ շտեմարանում է, թեև ժողովուրդը արդեն ցանել էր սերմը, բայց դրա հավաքելու ժամանակը չէր, բայց Աստված ասում է, որ խոստումը չի ուշանալու եւ օրհնությունը շուտով տեսանելի է լինելու։ Օրհնությունը սկսվում է ոչ թե արդյունքից, այլ հնազանդությունից։ Երբ եկեղեցին, անհատը, հավատացյալը իր սիրտը հնազանդեցնում է Տիրոջը, Տերը օրհնում է այդ սիրտը եւ օրհնություն տալիս։ Այնինչ որ լսեցինք մարգարեական խոսքի մեջ, ժամանակավոր օրհնության մասին էր։ Այնինչ որ լսեցինք մարգարեական խոսքի մեջ, միայն այդ օրերի համար եղավ, բայց դրա իրականացումը եւ ամբողջացումը մենք տեսնում ենք Տեր Հիսուս Քրիստոսի կյանքում։ Հիշում եք, ասացինք, որ սրբությունը չի փոխանցվում, պղծությունն է, որ վարակիչ է։ Բայց հիմա հակառակ միտքը պիտի ասեմ ձեզ։ Տեր Հիսուս Քրիստոսի կյանքով, օրինակով, անմիջական ներգրավվածությամբ, աշխարհ գալով սրբությունը դարձավ վարակիչ։ Եվ Աստված Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով սրբեց, մաքրեց այն ինչ որ անմաքուր էր։ Տեր Հիսուս Քրիստոսի կյանքի օրինակին նայեցեք, ուր որ գնում էր, ում որ դիպչում էր, ում որ հպվում էր, տեղի էր ունենում փոփոխություն, բժշկություն, նորոգություն, վերականգնում եւ կյանքի որակի փոփոխություն։ Աստված ավետարանի պատգամը մեկ համարի մեջ շատ հստակ ձևով տալիս է նոր գտակարանում։ Երկրորդ Կորինթացիս 5-րդ գլուխ 21-րդ համար լսեցեք, որովհետև Աստված նրան, որ մեղքը չէր ճանաչում, մեզ համար մեղավոր արեց, որպեսզի մենք նրանով Աստծո արդարները լինենք։ Սրբությունը այլևս օրենքի գործերը կատարելով չէ, սրբությունը գալիս է Տեր Հիսուս Քրիստոսին հպվելով եւ իրենից այդ սրբությունը ստանալով։ Եվ այդ սրբությունը կարող ես ունենալ, եթե խաչի առջև խոնարհվելով, սիրտդ ամբողջապես իրեն հանձնես եւ այդ համոզումով ապրես կյանքդ, որ միմիայն նրա հետ ու նրա միջոցով ես կարող եմ օրհնություն եւ ընթացք ունենալ Աստծո հետ։ Օրհնությունը նյութականը չէ, օրհնության պտուղը Աստծո մնայուն ներկայությունն է։ Իսկ նա, որ տիրում է, նա, որ ունի ամեն բաները, եթե ունես նրան, ունես մնացած բոլոր բաները։ Ինչ ենք փնտրում կյանքում, ինչ ենք փափագում, Աստծո ներկայությունը մեր բոլոր հարցերի պատասխանն է։ Աստծո ներկայությունը իր մեջ ամբողջացնում է ամեն բան,
ունես նրան, ունես ամեն բան։ Քայլում ես նրա հետ, հնազանդ ես նրան, ուրեմն ընթացքդ, կյանքդ իր ներկայությամբ արդեն իսկ օրհնված է։ Աստված այս նպատակը դրեց դեռ Եդեմի պարտեզում, մեղքը բաժանում մտցրեց մարդու եւ Աստծո միջև, բայց Աստված իր խոստման համաձայն Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով վերականգնեց եւ այդ օրհնությունը եղավ մնայուն եւ բոլոր ժամանակների համար եւ բոլոր նրանց համար, ովքեր ապաշխարությամբ դեպի իրեն կգան։ Տաճարը Աստծո ներկայության վայրն էր այն օրերի համար, բայց այսօր Աստված Տեր Հիսուս Քրիստոսով նոր տաճար, նոր խորան կանգնեցրեց եւ դա Տեր Հիսուս Քրիստոսի մարմինն էր։ Կանչված ենք մտնելու այդ խորանի առջև, կանչված ենք գալու դեպի այդ տաճարը, որ կենթանի մարմինն է Քրիստոսի եւ նրա մեջ ու նրա միջոցով վայելելու մեր օրհնությունն ու կյանքը։ Եբրայեցիս նամակը, եւ պիտի ավարտեմ, նայեցեք ինչ է ասում, 9-րդ գլուխ 8-րդ համարից։ Դրանով Սուրբ Հոգին ցույց էր տալիս, որ սրբության ճանապարհը հայտնված չէ, քանի որ առաջին խորանը դեռ հաստատուն էր մնում։ Սա խորհրդանշան է ներկա ժամանակի համար, երբ ընծաներ ու զոհեր էին մատուցվում, որոնք չէին կարող կատարյալ դարձնել պաշտամունք մատուցողի խիղճը։ Միայն ուտելիքի, ըմպելիքի ու պես լվացումների վրա հիմնված պաշտամունքը մարմնական արարողություններով է, որոնք ժամանակավոր են եւ գործում են մինչեւ մարդու ուղղվելը։ Իսկ Քրիստոսը գալիք բարիքների քահանայապետը եկավ, անցնելով ավելի մեծ, կատարյալ եւ անձեռակերտ խորանով, այսինքն ոչ այս աշխարհի արարածների կողմից պատրաստված, եւ ոչ էլ նոխազների ու զվարակների արյունով, այլ իր իսկ արյամբ, մեկ անգամ այն սրբարանը մտավ եւ հավիտենական փրկություն ստացավ։ Ամեն Աստծո խոսքին։ Խորեցեք ձեր սրտերում, նայեցեք ձեր ընթացքին եւ եկեք այսօր բոլորս միասին խոնարհվենք Աստծո առաջ եւ քննենք մեր կյանքն ու ընթացքը։ Սրբությունը Տեր Հիսուս Քրիստոսով վարակիչ է եւ մենք կարող ենք այդ ընթացքի մեջ Աստծո օրհնությունները վայելել։ Թող մեր հնազանդությունը դառնա այն ճանապարհը, որով Աստծո սրբությունը կբնակվի մեր մեջ եւ կդառնա օրհնություն մեր ընտանիքներում, եկեղեցում եւ մեր միասնական ծառայության մեջ։ Ամեն։ Եկեք այս երգերով Աստծո առաջ գանք եւ Աստծո անունը մեծարենք։ Անուշ է անունը Հիսուսի։